Օրերս ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններ էին ստացել, որոնք իրացրին Արմավիրի բաժնի գործընկերների հետ։ Համատեղ աշխատանքի արդյունքում նրանք Արմավիրի Արատյան փողոցում ձերբակալել են 23-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են կաթուցիչներ լցված դեղնականաչավուն զանգվածով։ Ըստ Արմավիրցու հայտնաբերվածը մարիխուանա էր։ Իրավապահների ձեռնարկած միջոցառումներով պարզվել է, որ երիտասարդը 4 փաթեթ թմրամիջոց էր գնել իր համակարգացիներից մեկի։ Վերջինս Արմավիրի Ջիվանու փողոցում հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ 59-ամյա տղամարդու մոտ կաթուցիչ ու 17 գրամից ավելի մարիխուանա և հաշիշ կար։ Նրա տան խուզարկությամբ էլ հայտնաբերվեց մարիխուանայի նման ողջ զանգված։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ նա էլ իրացնելու նպատակով թմրամիջոցը գնել է Արմավիրի Ալաշկերտ գյուղի մի բնակչից։ 60-ամյա ալաշկերտցին ևս հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Նրա տնամերձ հողամասում հայտնաբերվեցին շուրջ 7 կիլոգրամ կանեփի չորացված բույսեր, իսկ թոնրատանը կաթուցիչ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ 59 և 60 տարեկան տղամարդիկ կալանավորվել են, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։